Ողջույն։ Մենք գտնվենք Գասյան փողոցի Գյուղան Մթերքի Դոնավաճարում։ Շուկանը գործ է յուրաքանչյուր շաբաթ և գիրակի օրերը։ Երթանք եւ ծանոթանանք։ Պամիդորը Բիբարը կարտոշկան բոլորն էլ իմաճեցած բերքն ասում։ Ես ցանում եմ, ես վերամշակում եմ, ես վերում եմ շուկան։ Ասում ես, ես գինը չի համաձայնում ինքն առաջարկում։ Առավոտ միգուցե մի քիչ թանկ ծախեմ, կեսօրին մի քիչ կեժանացնեմ, մի գուն ընդհանրապես կեժանացնեմ։ Որակի առումով ստեղ որակ ավելի բազմազան է։ Մեր առօրյայի մեջ միշտ շուկա, բազար, Կոչեցյանը միշտ եղել է, դրա համար ճիշտ է ստեղծա իմ կարծիքով։ Սովորել եմ ես մարդկանց իրաց մոտից են վերցրել ու միշտ իրաց մոտից են վերցնում, պատճառը միայն դա։ Գյուղացուց են կառնում, թարմա։ Դրել են պամիդորը 600 տեղ 300 կարող ես առնել։ Սոճու կոներ կան, Եղևանու կոներ կան, այնպիսի բաներ, որ 1000-ից 1 մարդու մոտ ես գտնում, դրա համ խանութներում չես գտնում իհարկե։ Իրենց արտադրած ապրանքը ես առնում եմ ես ձեռքից։ Մեծամասնության փողոքը նույնն էր, որ միայն 2 օրվա շուկայի առկայությունը բավարար չէ ապրանքը վաճառելու համար։ Շուկան գործ է հունիսի սկիզբեն մինչև դեկտեմբեր։ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարության և գյուղատնտեսության զարգացման հիմնադրամի նախաձեռնությամբ, Երևանի քաղաքապետարանի և ոստիկանության աջակցությամբ։ Ամենուր եթերներ մենք մի շուկաներ չէինք գնա, մեր ապրանքը չէինք տա առնող վաճառողին, վերածախողին։ Այստեղ ավելի լավ անդեղեժան ենք վաճառում, դե վերավաճար, տալսենք վերավաճառում, ստե բերմենք մենք մեր բերքն ենք վաճառում։ Շուկաներում չի վաճառում, լրիվ լճացած է, շատ է, չի վաճառում, ստիպած, ելակը հենց ելակը շատ ենք թափում, արդեն երևի մի տոնայի չափով ելակ ենք թափել։ Գյուղատնտեսական մթերք արտադրողներու մասնակցությունը միայն կարելի է գյուղատնտեսության զարգացման հիմնադրամի մարզային կենտրոններու դրամատրած դեղեկանքներով, որը կհաստատի, թե ապրանքը վաճառողի սեփական արտադրանքն է, և միայն անոնց միջոցով կարելի է շուկայի մեջ գործել, իրենց կդրամատրվի անվճար ստուգված կշիռ և դաղավարի մեջտեղ։ Կարտոշկան 250 դրամ, ըմտիր կարտոշկայա, 200-ով վերցրեքան, լցրեք։ Գալիս է մեզ ապակի դեր վերցնել, եկ, ասել ես երկու, նայի։ Հա, արի։